Երկիջ Սպիտակցի Հայ գոյգնոջը բոլորը ճանաչեցին այն ժամանակ, երբ տարիներ առաջ չէին սպասում հաղորդումը գնաց նրանց տուն։ Բանն այն է, որ Հայ գոյգինը Կարին են, նրան խոսելու հերթ չէր տալիս։ Անընդմեջ մտնում էր թեմայի մեջ, անկախ նրանից նրան հարց տալիս էին թե ոչ։ Այդ օրվանից ի վեր քննարկվում էր այն փաստը, որ Հայ գոյգինը իշխում է վերջինիս։ Նշենք, որ Սպիտակցի Հայկոյն այն եզակի արտիստներից է, ով հրապարակում է նաև ընտանիքի հետ համատեղ լուսանկարներ։ Հրապարակումներում նա շատ ջերմ է արտահայտվում կնոջ մասին, նա նշում է այսպես. «Սերս, ես ու իմ կյանքը»։ Ներկայացնում ենք Հայկոյի կնոջ լուսանկարները։ Բաժանորդագրվեք մեր ալիքին «Սեղմեք» զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։